Արչուտ այս տարի սուբվենցիոն լուծումներով երկու ծրագիր կիրականացնի Գյուղում Տուֆ քարով կվերանորոգի կենտրոնական ճանապարհը, ներդրումային արժեքը 50 միլիոն դրամ է։ Մյուս ծրագիրն էլ ֆոտովոլտային կանի կառուցումն է, 20.7 կիլովատ հզորությամբ 8 միլիոն 300 հազար դրամ արժողությամբ ճանապարհների համար մրցույթն արդեն կայացել է, շինարարշուտով գործի կանցնի։ Ֆոտովոլտային կայանի կառուցման մրցույթը հայտարարված է այս ամսվա օգոստոսի 26-ին, մրցույթը դեռ արդեն բաց կլինի, շինարարը երկուսն էլ անցել են կառավարության լիստով, հաստատվել են։ Ֆոտովոլտային կանի կառուցման համար համայնքը ներդրել է 40%-ը, 3 միլիոն 200 հազար դրամ։ Ճանապարհի դեպքում ներդրումային թիվը 45%-ն է կամ 23 միլիոն դրամը։ Համայնքի ղեկավարը երկու ծրագրերի լուծումը խիստ անհրաժեշտ է համարում, անհրաժեշտ է նաև բնակիչների համար։ Ոչ ուժերի պես պետք է ճանապարհը, թե ֆոտովոլտային կայանը, ճանապարհը պետք է որ հենց սկզբից նշեցինք աղբի մեքենաները, ծանր մեքենաները անընդհատ անցնելու ծովային աշխատանքով էինք դզում ընդամենը փոսալցում հողով, շատ արագ առաջի իսկ անձրևից քանդվում էր։ Այս դեպքում արդեն ինստումը բավականին երկար կծառայի, իսկ ֆոտովոլտային կայանը մենք խորքային հոր ունենք, որտեղից պոմպով ջուր ենք տալիս բնակչությանը, քանի որ հոսանքը բավականին թանկ արժեք ունի, մենք կարողանում ենք ընդամենը 8-10 ժամ ջուրը տալ բնակչությանը հոսանքով, իսկ այս դեպքում արդեն շուրջ օրյա կլինի 24 ժամյա ու ջրով կապահովի մոտավորապես բնակության մոտ 30%, մնացած 70% աղբյուրներից են օգտվում։ Արչուտի ճանապարհները գյուղապետի խոսքով անհիշելի ժամանակներից չեն վերանորոգվել, ոչ մի անգամ կապիտալ ճանապարհշինարարություն Արչուտում չի արվել։ Որտեղ մենք եկել ենք այն ժամանակ, երբ որ ազերիներին ապրում ուտեղ, միանց հեռանալուց հետո ոչ մի անգամ կապիտալ վերանորոգում չի արվել։ Արվել անդամեն ամեն տարի մոտավորապես 1 միլիոնի համարժեք դրամով, էքսկավատորով և մեքենաներով խիչ ավազ հող լցնելու միջոցով, որը ամեն տարի սելավներից կանգնում էր։ Ես ամենադեպս չեմ հիշում որևէ ժամանակ, թեկուզ նախկինում, թեկուզ ընթացքում շինություն չի եղել ճանապարհներին։ Մինչև տարեվերջ ծրագրերը ավարտված կլինեն։ Անահիտ Կարապետյան, Մարաց Սիրունյան, Թղթապանակ։